Լոռու մարզում ուժեղ քամին լուրջ ավերածությունների պատճառ է դարձել, քամին քշել տարել է մի շարք տների ու շենքերի տանիքներ Ստեփանավան, Վանաձոր, Ալավերդի, Հալավար եւ այլ համայնքներում։ Ստեփանավանում տապալված ծառերից մեկն ընկել է գերեզմանների տարածքում եւ վնասել տասնյակ հուշաքարեր։ Տապալված ծառերը խոչընդոտներ են առաջացրել նաեւ ավտոճանապարհներին, թեև ներկայումս հիմնականում ճանապարհները մաքրվել են ծառերի մնացորդներից։ Վանաձորում էլ քամին պոկել է դպրոցներից մեկի տանիքը, տապալվել են շարք էլեկտրասյուներ, որի հետևանքով մարզի մի շարք համայնքներ շարունակում են զրկված մնալ էլեկտրականությունից։ Ճգնաժամային կառավարման կենտրոնից շտաբ տեղեկացնում են, որ պետք է շատ զգույշ լինել ցանկացած տեսակի շինության կողքով անցնելիս, հարկավոր է ուշադիր լինել նաև ծառուղիներով քայլելիս, քանի որ ներկայումս էլ քամուր գնությունը կազմում է միջինում 19 մետր վայրկյան արագություն։ Մոլորակի գլխավոր թողարկմանը կանրադառնանք քամու առաջացած ավերածություններին ողջ մարզի տարածքում, ներկայումս դեպքերի վայրերում են գտնվում մեր նկարահանող խմբերը։